Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը մեր բոլորի սրբությունն է, մեր համազգային սրբությունն է, մեր 1700 տարիների քրիստոնեական կյանքի վկան եւ առավատչյանը է։ Մենք այստեղ հսկողություն ենք սահմանում, որ որևիցե մի սադրիչ չփորձի մեր եկեղեցու մոտենա, չփորձի մեր սրբությունները պատահաբար իր կարճ ուղեղով ոտնահարի։ Ազգային ժողովում ներկայացված ընդդիմադիր խմբակցությունները պետք է սկսեն օրինական, սահմանադրական գործընթաց մեր երկրին հեռացնելու այն վարչախումբը, որը համարձակություն է ունեցել եւ ստորություն միևնույն ժամանակ գրոհելու մեր սրբության սրբոցը։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը, մեր վեհարանը, որի տարածքում մենք գտնվում ենք եւ որը մենք բոլորովս այսօր միասին պաշտպանել ենք։ Եպիսկոպոսապետին, մեր հայրապետին եւ մեր Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազնագույն արքեպիսկոպոսին։